Фортунаетмлю отвучан жама ясанет карапетян эмбаревцес. Азгайн жови падкамавор Карен Карапетян мичоснере хаткасрел Ванадзори Хованес Абеляни аван петаккан драматикаккан театрони шенки таники норокман хамар. Хантир норакаркайн эр дерасаннере стипвац эйн линум хордарат тегомнери жаманак цевацнел те анзрев сценарайне. Искай хандисатесе нуйна анел чер карох. Катарвац ашхатанкнерин занотацеле Саркис Гокорианам. Хованес Абеляни анван петаккан драматикаккан театроне, воре горцум е Лору Марс кентронум, хандисанум е Марзи ев Ванадзори глхавор айцек хартериц мека. Абелянакан театрони беме кентанутюн е твел ми кани тасняк лавагуин грохнери, базматив пиеснери. Неркаяцумнер, воронг минчорас манумен че геразанцвац, ев дерасанакан казм, воре бахкацаце, вастакавол жовртакан сирвац артистнериц. Шурч мек дар апрац театроне, минчорас ел чи корцрел ич улуин димагицну, ханрапетутюнум лавагуиннериц мека линелу Барцер Кочума. Театрони шенкайн пайманнере, сакайн нуинкан амуш че гътнавецин. Каруци герхантире, таники химнанорокумне, ворից бхуме, шенки амруционну, гуйки апаховуционе. Хаткапес дерасанакан хандерцарамнери хатваца сарсапели вичакер. Тук минчев чер катум таника. Уаки хосумер чура. Айск патиц нерс чурер хосум. Са азгайн хантире, са миайн кагаки хантире чи, са миайн театрони ев нахаруцан хантире чи. Са азгайн хантире, воров хетев айс тараца шарджанум, айс театрона мияк петакан театроне, ев туилтавек хамарцак линем. Հանրապետության լավագույն թատրոններից մեկն է։ Թատրոնում ժպիտով են հիշում ամենածանր օրերը, երբ ներկայացման ժամանակ հորդարատ անձրև է սկսվել ու այն հասել նաև մինչև բեմ։ Համուտ դերասանները տեղում փոխել են սցենարը, խաղացել նաև բնության խաղը։ Հորդարատ անձրևների ժամանակ, այսինքն խոչընդոտ է հանդիսացել անձրևը, թեպետ դերասանները միշտ պատրաստ են իմպրովիզանելու և ներկայացման ժամանակ իմպրովիզ են արել, խաղացրել են այդ անձրևը։ Հիմա մի քանի ամիս ետ գնանք մշակույթի գործիչների հետ հանդիպում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը, բացառելով որևէ խոստում, նշում, որ այս հարկի տակ է երկու պատճառով՝ անձնվեր աշխատանքի համար շնորհակալություն ասելու և խնդիրների մասին լսելու համար։ Ձեր մասնագիտության տեր մարդիկ և եկեղեցին պահպանեցին մեր ինքնությունը որպես ժողովուրդ և հասրեցին մինչև այսօր։ Շնորհակալություն եմ հայտնում արվեստի մշակույթի ոլորտի ներկայացուցիչներից և անցյալի և այսօրվա, որովհետև դուք եք եղել շարժիչուրը և կրողը և այն, ինչ փոխանցվել մեզ այսօր, թեկուզ մեծ կորուստներով գոնե որոշ բաներ պատմված մեր ծերուններին մենք կարող ենք ժառանգել։ Դրա համար շնորհակալություն։ Ավելի ուշ խնդիրները սևով սպիտակի վրա հստակ նկարագրված Աբելյանական թատրոնից ներկայացնում են պատգամավոր Կարեն Կարապետյանին, հիմա արդեն տանիքի հիմնանորոգման աշխատանքները սկսված են։ Այս հատվածները բացել են ամբողջությամբ և սիլիկոնապատել են, հետո կարեր են կոչվում սրանք ու փակել են դրանք, որից հետո արվում է գրունտ, որից հետո արդեն պիտի նաև ներկվի, հա, ամբողջ տարածքը և այդ ժոլոբ հասկացողությունը, չգիտեմ հայերեն տարբերակը ինչպես է, դա ամբողջությամբ փոխվել է, այսինքն տանիքի վերանորոգման աշխատանքները կարելի ասել հասնում են տրամաբանական ավարտին շուտով և ապացուցվում է ամեն օր, որ կան նման լավ մարդիկ, հանձինս Կարեն Կարապետյանի, որ լսելով խնդիրը խոստում չտվեց, ասեց և արեց, դա շատ կարևոր բան է, խոստանալ բոլորն էլ կարող են, ավելի լավ է չխոստանալ, չէ, մի անգամից մերժել, իսկ եթե խոստանում են, ապա պետք է կատարել։ Պարոն Կարապետյանը չխոստացավ, նա տեղում մի անգամից այս հարցին լուծում տվեց և մեր հանդիպումից թերևս 4 կամ 5 օր հետո արդեն ընթացք տրվեց և սկսեցին արդեն մասնագետներ գալ նայել և այլն և այլն և արդեն մեկ ամիսը հաստորեն արդյունքում ստացվեց այս ամենը, ինչ տեսնում եք։ Թատրոնի աշխատակիցները խոստովանում են տանիքի նորոգումը դարձել էր օրակարգային խնդիր, հասկանալի պատճառով Վանաձորում տեղումներն անպակաս են, որքան էլ փորձում էին չկենտրոնանալ խնդրի վրա, միևնույնն է, երբ տանիքից կաթում, ավելի ճիշտ ջուր է հոսում, դժվար է ստեղծագործել, հիմա այդ ապրումներին փոխարինել է ոգևորությունը։ Նանձրևը գալիս էր, բեմում խաղալուս կաթում էր, հիմա շատ լավ է, շատ ուրախ ենք շնորհակալություն ուշադրության համար։ Կատեց հատկապես Վանաձորի Աբելյանի անվան թատրոնի այս վիճակը և ձեռք մեկնեց օգնելու համար,
հին եկեղեցումներում էլ կարելի է մեծ պատարակ անել, բայց նոր եկեղեցին ավելի մեծ պատարակի կարիք ունի նոր պատարակ մատուցելու։ Իհարկե հանցատեսը իրեն լավ կզգա նոր շենքում, այսինքն վերակառուցած, վերաձևավորված շենքում, ավելի դերասաներն իրենց ավելի լավ կզգան իրենց գրիմանոցներում, թե բեմում, թե դալիճում։ Կարապետյան ջան, շատ շնորհակալություն, որովհետև այսօր մշակույթի տիկունքին շատ քիչ մարդիկ են կանգնած, եւ աստվածա այս բարեփոխումները, որ ինքը նախաձեռնելա, նայեք Տաշիրից մինչև Վանաձոր, Տաշիրից Ալավերդի, թե ինչեր են կատարում այդ եղբայրները, մանկապարտեզներ, դպրոցներ, ես չգիտեմ, մշակույթի տներ, կներեք, բայց ընտրվում են, հետո ասում են, դե ընտրվեցին, բան էլի եւ այլեւ այլ։ Չէ, ինքը հետևողական է, ջիգար բարլավնա, չէ, ջիգարով։ Առաջիկա օրերին կավարտվեն Աբելյանի անվան դրամատիկականի տանիքի հիմնանորոգման աշխատանքները։ Երկրորդ կարևոր խնդիրը շենքային պայմանների բարելավումն է, որը ևս ուշադրության կենտրոնում է, սակայն առանց տանիքի նորոգման այդ աշխատանքների իրականացումը ինքնանպատակ կլիներ։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։ Շնորհակալ ենք թողարկումը։ Կարապետյանների ընտանիքը միջոցներ է հատկացրել նաև Վանաձորի ազատամարտիկների պուրակի վերակառուցման համար, բացի սա կարգի կբերվեն նաև պուրակ բերող գետնանցումները։ Մանրամասները տեսանյութում։ Հանրապետության երրորդ քաղաքում օրակարգային խնդիրներից մեկը ժամանցի բարեկարգ կենտրոնների բացակայությունն է։ Այս հարցը մտահոգում է բոլոր սերունդների ներկայացուցիչներին։ Խնդիրն առավել օրհասական է քաղաքի ոչ այնքան կենտրոնական և ծայրամասային թաղամասերում։ Այս իմաստով լավ օրինակ է ազատամարտիկների պուրակը, որը թեև բոլոր ժամանակներում վանաձորցիների համար եղել է սիրելի վայր, միևնույնն է, արդեն կորցրել է իր նշանակությունը, հետսհետե նվազել է այստեղ այցելողների թիվն ու այն այժմ դասվում է լքված վայրերի շարքին։ Նույն վիճակն է նաև քաղաքի երկու գետնանցումներում, որոնք էլ հենց տանում են ազատամարտիկների պուրակ։ Տարածքները հիմա ավելի շատ աղբավայր են հիշեցնում։ Կարևորելով Լոռումարս կենտրոնում ժամանցի վայրերի առկայությունը և հատկապես փոքրիկների համար համապատասխան պայմաններ ստեղծելու անհրաժեշտությունը, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի որդին Վահե Կարապետյանը իդեմս ընտանիքի հանձն է առել իրականացնել ազատամարտիկների պուրակի բարեկարգման լայնածավալ աշխատանքներ։ Նշված հատվածներում լռությանն ու անտարբերությանը այժմ փոխարինել են շինարարական ձայներն ու վստահությունը, որ կարճ ժամանակ անց ազատամարտիկների պուրակը կվերագտնի երբեմնի տեսքը ժամանակակից մատուցմամբ։ Շինհրապարակում տեղադրված ցուցանակները օր առաջ յուրաքանչյուր այցելուի հիշեցնում են, թե որքան է վերափոխվելու այգին։ Կարապետյանների ընտանիքի որոշմամբ հիմնովին կբարեկարգվի պուրակ բերող անցումը, կկառուցվի մանկական իր տեսակի մեջ մարզում բացառիկ խաղահրապարակ, կտեղադրվեն նստարաններ, կբարեկարգվեն և կկանաչապատվեն պուրակի բոլոր հատվածները։ Թաղամասի բնակիչները և ոչ միայն անհամբեր սպասում են աշխատանքների ավարտին, հիմա ստիպված չեն լինի ժամանցի վայրեր փնտրել, ավելին ստեղծվող հնարավորությունները թույլ կտան նաև ուրիշներին հյուրընկալել։ Բավականին հետաքրքիր է վանաձորցիներից համար։ Երիտասարդները վանաձորում ժամանցի անցկացնելու հետ կապված բազմաթիվ խնդիրներ ունեն։ Նախ առաջերթին քաղաքը կմաքրվի և քաղաք կստանա գեղեցիկ տեսք, կստեղծվեն նոր ժամանցի վայրեր, որոնք երիտասարդների համար ես պահին ինձ թվում է Վանաձորում շատ են պակասում։ Հենց մեկը ինձ համար և իմ ընկերների հետ շփում անցկացնելու, ժամանակ անցկացնելու հիանալի և լավագույն միջոցներից մեկն է, ինձ թվում է։ Քաղաքին ավելի լավ տեսք կբերի, նաև խաղահրապարակները, որոնք կառուցվում են փոքրիկների համար, նոր ժամանցի վայր կդառնա և մեծերի համար և փոքրերի համար։ Երեխաների մասին խոսք չունեմ ասելու, պետք է անհրաժեշտ, ոչ թե պետք է անհրաժեշտ։ Նախաձեռնողների վստահեցմամբ և դատելով շինաշխատանքների նախնական պլանից կարելի է ենթադրել, որ վանաձորյան այս անկյունը շուտով վերածվելու է հնի և նորի խորհրդանի շիշեցնող ժամանցի հանրապետությունում բացառիկ վայրի։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։ Այս պահին տեսնանյութ սոցիալական ոլորտի բարեփոխումների մասին հիշեցնենք, որ այս առումով մեր մարզը պիլոտային է, իսկ ոլորտին ուղված բարեփոխումների քայլերը հետզհետե գործառնական փուլ են անցնում։
Սոցիալական ծառայությունների ինտեգրման պրոցեսը մեր մարզում սարերի ետևում չէ։ Արդեն իսկ սոցիալական ծառայությունների նախկին տեսուչները ներկայիս դեպքվարողները դեպքեր են վարում։ Վերջինները սահմանված ժամկետներում կատարել են տնայցեր սկսել դեպքերի վարումները։ Ինչպես խոստացել էր Լոռու մարզպետը, այս ծրագրի շրջանակներում ամեն երեխայի խնդիր առանձին պետք է քննարկվի, որպեսզի մենք հասկանանք յուրաքանչյուր ընտանիքում ինչ խնդիր կա։ Յուրաքանչյուր երեխան հատականություն է, յուրաքանչյուր ընտանիք գտնում է մեր ուշադրության կենտրոնում, մասնավորապես այս տիպի ընտանիքները։ Սեղանի շուրջ քննարկվում են վանաձորի երեխաների դեպքերը։ Արդեն մեկ շաբաթ է ամեն օր մասպետանում նմանատիպ հանդիպում քննարկումներ է անցկացվում։ Աշխատակազմի ղեկավարը նշում է, որ հետագայում միջազգային գործընկերների, նաև հաստատությունների աշխատակիցների հետ ևս մեկ անգամ կքննարկվեն վերլուծությունները, որպեսզի կարողանան հանդես գալ կոնկրետ առաջարկներով։ Երեխաների իրավունքների պաշտպանության բարեփոխումների ոլորտում կառավարության նախաձեռնությամբ սոցիալական վարչության պետ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության համապատասխան վարչության պետը, նաև Լոռու մարզպետարանի պատվիրակությունը, աշխատակազմի ղեկավարի, ընտանիքի, կանանց երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետի մասնակցությամբ և ոլորտի այլ ներկայացուցիչների հետ եղել են Հարևան Վրաստանում փորձի ուսումնասիրման նպատակով։ Եվ շատ օրինակելի էր իրոգրացական փորձը, այնտեղ երեխաները առանց ծնողական խնամքի մնացած երեխաները բնակվում էին փոքր մանգատներում, մաքսիմում 10 երեխա մեկ տանը, որը կամ կառուցել էին կամ վարձել էր պետությունը, կար նաև փոքր տներ հատուկ կարիքներով նորից առանց ծնողական խնամքի երեխաների համար, և կային հատուկ կենտրոններ խնդիրներ ունեցող երեխաների, որոնք ժամը 10-ից մինչև ժամը 4-ը գտնվում էին այդ կենտրոնում մասնագետների զգողության տակ, ինչպես նաև մենք ծանոթացանք այնտեղի միջազգային կառույցների և պետության համագործակցությանը։ Այս առումով Հայաստանը հետ չի մնում, լա ես նույնիսկ ավելին ասեմ, Հայաստանի Հանրապետության կառավարության համագործակցությունը մեր միջազգային և տեղական կառույցների հետ ավելի սերտ և ավելի, այսպես փորձեմ, լոյալ է, քան ասենք Վրաստանում։ Ուղղակի այնտեղ մի փոքր ռիսկի են դիմել և ունեցել են խնդիրներ, մենք չենք շտապում այդ առումով և քայլ առ քայլ գնալու ենք դրան։ Այս առումով ևս Լոռու մարզը պիլոտային է, ասում աշխատակազմի ղեկավարը, ևս մեկ անգամ շեշտում, որ վրացական փորձն ուսանելի էր, և հայտնում վստահություն այն մասին, որ Լոռիում ծրագիրը ևս հաջողությամբ կգործի։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում անդրադառնանք փոքրիկներին կրծքով կերակրման կարևորությանը և այս ուղղությամբ գործադրվող ջանքերին։ Վաչո Մատինյանի անդրադարձը։ Մայրական կաթը լավագույն սնունդն է մանկան համար, հենց դա է պատճառը, որ այն հաճախանվանում է նաև սպիտակ ոսկի։ Մայքի մանկական հիմնադրամը, համագործակցելով Հայաստանի առողջապահության նախարարության հետ, ավելի քան 20 տարի հետևողական աշխատանքներ է իրականացնում, խրախուսելով կրծքով կերակրումը մեր երկրում, և արդյունքը երկար սպասեցնել չտվեց։ Հայաստանում տարեստարի նկատվում է կրծքով կերակրող մայրիկների թվի աճ։ Տարիների քրտնաջան աշխատանքի արդյունքում մենք այսօր ունենք վիճակագրություն, որը ինչու ոչ նաև դեպի դրականն է գնում, այսինքն կանանց թիվը ավելացել է մայրիկների, ովքեր երեխային կերակրում են կրծքով, և թեկուս հասարակ հարցում, եթե փողոցում անես հիմա մայրիկների շրջանում, նրանք շատ տեղեկացված են ու գիտեն, որ կրծքի կաթը լավագույն սնունդն է։ Չնայած կրծքով կերակրման տոկոսային պատկերի բարելավմանը, ապակա և ներկա մայրիկները հայալեզու հավասի տեղեկության աղբյուրների կարիք ունեն կրծքով կերակրումը կազմակերպելու և այդ շրջանում հնարավոր խնդիրներից խուսափելու համար, որը շատերին դրդում է հետևել սխալ խորհուրդների, օգտվելով ոչ հավաստի աղբյուրների։ Մայքի մանկական հիմնադրամը և ընտանիքի ակադեմիա ՀԿ-ն առողջապահության նախարարության համագործակցությամբ ստեղծել են կրծքով կերակրման վիդեոհանրագիտարան։ Տեսասկավառակում ներառված են թեմատիկ տեսաֆիլմեր, որոնք պատմում են կրծքով կերակրման ամբողջ գործընթացի, հնարավոր խնդիրների, դրանց հաղթահարման ուղիների և այլնի մասին։ Տեղեկատվությունը շատ էր ու մենք մասնագիտական լուրջ թիմի հետ նախ փորձեցինք հասկանալ, թե որ տեղեկատվությունն է, որ առավել անհրաժեշտ է լինում նորաթուղթ նոր ծննդաբերած մայրիկին, և որ խնդիրներն են, որոնց հիմնականում բախվում են կանայք այ ծննդաբերելուց հետո առաջիկա օրերի և ինչու ոչ նաև ամիսների ընթացքում։ Նույնիսկ փոքրիկ ուսումնասիրություններ արեցինք կանանց շրջանում հասկանալու ամենահրատապ խնդիրները։ Ֆիլմաշարը մի քանի առանցքային հաղորդագրություններ է ներկայացնում հղիության ընթացքում, ապագա մայրիկը պետք է իր փոքրիկին կրծքով կերակրելու մասին որոշում կայացնի, վաղորոք ծանոթանա գործընթացի նրբություններին, հոգեպես պատրաստվի դրան, նորածինը մինչև 6 ամսականը լրանալը պետք է սնվի բացառապես մայրական կաթով,
Ցանկալի է, որ մայրիկը երեխային կրծքով կերակրի այնքան երկար, որքան դա հնարավոր է։ Կերակրող կինը պետք է իրազեկ լինի կրծքով կերակրմանն ուղեկցվող հնարավոր խնդիրներին, դրանց կանխարգելմանն ու լուծման գրագետ ճանապարհներին։ Պատակը օգնել մայրիկին, ով կրծքով կերակրման գործընթացում բախվել է խնդրին և այսպես ասած չակերտավոր ստիպել նրան չդադարեցնել գործընթացը, որովհետև մեկ օր, երկու օր հիասթափվում են, սխալ ինչ-որ գործողություն են անում, դրա արդյունքում դադարում են կրծքով կերակրում։ Մեր նպատակն է հենց այս փուլում կանգնել մայրիկի կողքին, այսպես ասած բռնել նրա ձեռքն ու ասել, որ ամեն ինչ լավ է լինելու։ DVD սկավառակներն արդեն հատկացվել են Հայաստանի հյուսիսային մարզերի ապագա մայրիկներին։ Լոռու մարզ կենտրոնի առաջին պոլիկլինիկայում վիդեոհանակի տանի շնորհանդեսին մասնակցող մայրիկները նախաձեռնողների հետ միասին դիտեցին տեսաֆիլմերը, հետո միասին քննարկեցին վիդեոհանակի տանը, ներկայացրեցին կրծքով կերակրման իրենց փորձը։ Առաջի բարիկ ունեցող մայրերը կանգնում են մի խնդրի առաջ, որ իրենք չեն սպասում, որովհետև երեխա ունենալը միանշանակ շատ հաճելի զգացողություն է, բայց երեխա ունենալ հանդերձ դու բախվում ես բազում խնդիրների, դա կրծքի ճաքերն են, երեխայի չուտելը, անքուն գիշերները ու պիտի դու կարողանաս կազմակերպես ու կարողանաս ճիշտ կերակրել քոբալիկին, որ քոբալիկը ապագայում մեծանա առողջ անձնավորություն։ Կրծքով կերակրելը բնականաբար շատ կարևոր է, թեկուզ նրա համար, որ երեխան լինում է առողջ, առաջին հերթին ունենում է իմունիտետ ու շուշե հիվանդանում, և պետք է քարոզվի, որպեսզի թավելի արսնունները ուշ տան, որովհետև կան մայրիկներ, որ կաթվում են, սակայն ընտրում են այլ ճանապարհ։ Մասնագետների խոսքով վիդեոհանակի տանը մեծ ձեռք բերում է, քանի որ մինչ այս ապագա մայրիկներին միայն պոլիկլինիկաներում էին ներկայացնում կրծքով կերակրման առավելությունները, իսկ հիմա յուրաքանչյուրն իր ձեռքի տակ ունի բոլոր հարցերի պատասխանները և խնդիրների դեպքում դիտելով տեսանյութերը կկարողանա հեշտությամբ լուծել դրանք։ Եվ մայրիկների, և մեր համար է շատ դա կարևոր, որովհետև իհարկե մենք անհատական բոլորի հետ զրուցում ենք, բայց նրանք երբ որ մնում են միայնակ տանը, ամեն վարքյան չեն կարող դիմել որևիցե մասնագետի, իրենց դա շատ կարևոր է, որ ճիշտ սկսվի կրծքով սնուցումը և հետագայում շարունակվի ճիշտ։ Կրծքով կերակրման վիդեոհանակի տանը DVD տարբերակով շարունակվելու է բաժանվել ապագա մայրիկներին, շուտով այն հասանելի կլինի նաև համացանցում։ Վաչո Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լոռին գոլառատ խաղում հաղթել է Փյունիկ 2-ին, ֆուտբոլային կյանքը նոր փուլ է մտել Լոռու մարզում ֆուտբոլի ակադեմիայի բացումից հետո։ Լոռացիների խաղին հետևել են մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչները մարզպետի ու քաղաքապետի գլխավորությամբ։ Մեր հաջորդ ռեպորտաժը գոլառատ լոռվա խաղի ու մարզի ֆուտբոլի անդրադարձն է։ Հայկական ֆուտբոլի ստրատեգիական զարգացման ծրագրի շրջանակներում դեռևս 2010 թվականի Երևանի Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի տեխնիկական կենտրոնի ֆուտբոլի ակադեմիայի, այնուհետև նաև Գյումրու ֆուտբոլի ակադեմիայի շահագործման հանձնելուց հետո Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան նախաձեռնեց նաև Վանաձորի ֆուտբոլի ակադեմիայի կառուցման ծրագիրը։ Վանաձորի ֆուտբոլի ակադեմիայի կառուցման աշխատանքները սկսվեցին 2014-ին, 2016-ի հոկտեմբերի 29-ին էլ տեղի ունեցավ Վանաձորի ֆուտբոլի ակադեմիայի հանդիսավոր բացումը, որին ներկա էր նաև հանրապետության ղեկավարը։ Այդ տարիքան ես։ Լոռի ֆանը հուլիսի 20-ից սկսել է նախապատրաստվել իր դեպյուտային մրցաշրջանին։ Թիմը սկզնական շրջանում իր մարզումներն անցկացնելու էր Հրազդան մարզադաշտին Կից խաղադաշտում։ Հիշեցնենք, Հայաստանի առաջին խմբի առաջնությունը կմեկնարկի օգոստոսի 7-ին։ Իր առաջին հանդիպումը Լոռին կանցկացնի Երևանում հյուրընկալվելով Ավան ակադեմիայի կողմից։ Տեղեկացնենք նաև, որ Հայաստանի առաջին խմբի առաջնության 2017-2018 թվականների մրցաշրջանին նախապատրաստվելով Լոռի ֆուտբոլային ակումբը հուլիսի 30-ին ընկերական հանդիպում անցկացրեց Փյունիկ 2-ի հետ։ Հանդիպումն ավարտվել է 5-3 հաշվով, Լոռու կազմում երկուական գնդակ են խփել Տիգրան և Էրիկ Ղարիբյանը, մեկ անգամ աչքի ընկել Մայքլ Ակպալան։ Լոռու նորամուտ խաղին հետևել է նաև մարզի ղեկավարը։ Պետյան Հարություն Գյոզալյան, Մոլորակ։
Ինչ սпасել եղանակից բոլոր տեղեկություններին ծանոթ է իմ գործընկերուհի Անի Անդրեասյան, այժմ խոսքը նրանն է, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում հաջողություն։ Եղանակի տեսության աջակիցներն են Eva Dent ստոմատոլոգական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը։ Բարև ձեզ։ Օգոստոսի 2-ից 6-ը հանրապետության տարածքում սպասվում է բարձր ջերմային ֆոն։ Երևանում, Արաջան դաշտում եւ Սյունիքի հովիտներում ցերեկը կանխատեսվում է մինչեւ 40 աստիճան տաքություն եւ բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Օդի միջին օրական ջերմաստիճանն այդ օրերին բարձր կլինի նորմալից 4-ից 6 աստիճանով։ Ուլտրամանրուկագույն ճառագայթման ցուցիչը օգոստոսի 2-ին կանխատեսվում է 6, որի դեպքում խորհուրդ է տրվում ժամը 11-ից 17 ընկած ժամանակահատվածում խուսափել արեգակի ուղիղ ճառագայթներից։ Հանրապետության տարածքում օգոստոսի 2-ից 6-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավ-արևմտյան 3-ից 8 մետր վարկյան, օդի ջերմաստիճանն օգոստոսի 3-ից 4-ը կբարձրանա 1-ից 2 աստիճանով։ Լոռու մարզում նույնպես շարունակում է պահպանվել բարձր ջերմաստիճանը, առավելագույնը կգրանցվի մինչև 31 աստիճան տաքություն։ Բոլոր քաղաքներում կզգացվի արևի բացարձակ իշխանությունը։ Այժմ եղանակն ըստ քաղաքների. Տաշիրում կդիտվի 14-ից մինչև 26 աստիճան տաքություն։ Ալավերդիում կգրանցվի գիշերը 20, իսկ ցերեկը 31 աստիճան տաքություն։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 16-ից մինչև 29 աստիճան տաքություն։ Ստեփանավանում սպասվում է գիշերը 15, ցերեկը 27 աստիճան տաքություն։ Վանաձորում օգոստոսի 2-ին կդիտվի 20-ից մինչև 31 աստիճան տաքություն։ Իսկ մայրաքաղաքում կանխատեսվում է նվազագույնը 22, առավելագույնը 37 աստիճան տաքություն։ Հնդկական Օրիսա նահանգում հզոր կայծակի հարվածից 14 մարդ է զոհվել, 6-ն էլ ստացել են վնասվածքներ։ Բնության նման դրսևորումը սակայն նորություն չէ Հնդկաստանում։ Յուրաքանչյուր տարի կայծակի հարվածներից մահանում են ավելի քան 100 մարդ։ Մայիս ամսից մինչև սեպտեմբեր սկսվում են մուսոնային անձրևների սեզոնը, իր հետ բերելով հեղեղներ եւ կայծակներ։ Բայց ջրհեղեղները միայն Հնդկաստանում չէ, որ լինում են։ Ամռան 2 ամիսների ընթացքում Մոսկվան արդեն հանձնել է ամառային տեղումների իր նորման։ Սպասվող 245 մմ տեղումների դեպքում տեղումներն արդեն կազմել են 246 մմ։ Ստացվում է, որ օգոստոսյան բոլոր տեղումները կգրանցվեն նորմալից դուրս։ Այսօր այսքանը եղանակի մասին։ Ցտեսություն։